Ну, մի քիչ տղայա նորմալ կլիներ, որ երազանքը իրա լիներ Ոնց մի բանկ քիչ թալանելը։ տղայա։ Չէ։ Տղայա, մի քիչ տղայա։ Ոնց մի քիչ։ Չէ, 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 Սարո ջան։ Իմ հետ էիր դու։ Իմ հետ էիր դուք։ Դուք իմ հետ էիք։ Այո, ես նկատի ունեմ, որ տղայա եւ մի քիչ նորմալ կլիներ, որ իրա երազանքը լիներ բանկ թալանելը, գումար ունենալ եւ այլն եւ այլն։ Բայց իրան արդեն ճանաչելով բան հնարավոր է եւ այդ տարօրինակ ինչ որ երազանքը շան հետ կապված իրանը լիներ։ Դու կարծում ես։ Ես կարծում եմ, որ երազանքները ճիշտ են Ճիշտ են ընկել, այո։ 100% էլ։ Դու։ 100% էլ։ Ճիշտ են ընկել։ Սարոյին։ Ճիշտ են ընկել երազանքները։ Չգիտեմ։ Իսկականից չգիտեմ։ Արամ, ուշադիր եղիր որոշումներիդ մեջ։ Իսկականից չգիտեմ, չեմ կարող չպատասխանել։ Օ, հետո արդեն հիշում չի ունեցել։ Չգիտես։ Վախենում եմ ձեզ խանգարեմ։ Ուրեմն, Սիլվին կարծում է, որ ճիշտ են ընկել, Արամեն չգիտի։